уважаемые зрители, внимание на экран. Розы Хованисян. Цамбеле 1943 твакани майси мекин Аризон. 1915 твакани Ерерниц Меркувац Мунтаник. 1958 թվականին առաջին անգամ բեմ բարձրացավ կնքելով իրեն Ռոզի Արմեն։ Ռոզի Արմեն իր ձայնային տվյալներով եւ երգելավոճով անմիջապես ձեռք բերեց ունկնդրի սերն ու համակրանքը։ 1961 թվականին ձայնագրեց իր առաջին ձայնասկավառակը, որից հետո սկսեց արտասահմանյան համերգային շրջագայություն։ 18-ամյա Ռոզի Արմենը այդ ժամանակ արդեն Ֆրանսիայի 12 լավագույն երգիչների թվում էր։ Նրա հանդիսատեսը բազմազան, և դա հասկանալի է, բարձր կատարողական արվեստով նա երգում է ինչպես հայերեն, այնպես էլ ֆրանսերեն, իսպաներեն, իտալերեն, գերմաներեն և անգլերեն։ 1965 թվականին առաջին անգամ Ռոզի Արմենը հյուրախաղերով ժամանեց հայրենիք։ Հայաստանում Ռոզիի հաջողությունները տեսնելով Մոսկվայի պետհամերգը երգչուհուն հրավիրում է Մոսկվա ելույթներին։ Ռոզի Արմենի ելույթը կոտրեց սովետական բեմական զգաստ կեցվածքի կարծրատիպը։ Մոսկովյան համերգից հետո իր հիացմունքը արտահայտեց Արամ Խաչատրյանը, ասելով. «Փոքրիկս, դու վերացնեցիր իմ երգը»։ 1971 թվականին Խուլիո Իգլեսիասի հետ ձայնագրեց «Գվենդոլին» ալբոմը, որը մինչ այժմ հանդիսանում է երգչուհու այցեքարտը։ 1972 թվականին թողարկեց հայերեն երգերից կազմված իր առաջին «Երևան» ալբոմը։ Մինչ օրս Ռոզի Արմենն ունի 12 ձայնագրված ալբոմ։ Ռոզի Արմենի կատարողական արվեստը դարձավ իր ժամանակի համար բացահայտում, չափանիշ թե կանացիության և թե երգարվեստի մեջ։ Նրա երգերում միաձուլվել են ֆրանսիական նրբագեղությունն ու հայկական կրակը։ Նա մշտապես առաջնորդվեց այն պատգամով, որ երգը պետք է մատուցվի հոգով, որովհետև երգն ինքը մարդու պես հոգի ունի։ Այդ հոգով է ապրում և այսօր էլ երգում տաղանդավոր երգչուհի Ռոզի Արմենը, հայի սրտով ֆրանսուհի։ Երջանիկներից ենք, որ ունենք հնարավորություն այս պահին սիրո բեմը հարթակ հրավիրելու լեգենդար երգչուհուն, մեր հրաշալի հայրենակցուհուն, Ռոզի Արմեն, դամը ի գասպադա։ Спасибо большое. Շատ-շատ շնորհակալ եմ։ Դուք չեք կարողանար երևակայել, որքան ես երջանիկ եմ և ուրախ եմ այսօր գտնվելուս համար այս սիրուն քաղաքին մեջ Մոսկու։ Գիտեք ինչպես եմ, գերավագայեմ մեկ այդ երդասարդ անցմը, որ իր երգիրը գծուք է, իր ընտանիքը գծուք է, և գերտա օդար երգիրը։ Եվ քանի դարիներ գանցնին, և ադանցը գվերատարնա, և ադան գսկամ ես հիմա։ Շնորհակալ եմ, սպասիբա բոլշոյ։ Bonjour à tous. Культурные связи между Арменией, Россией и Францией всегда были очень тесные, особенно, может быть, в области музыки. Я очень рад, что сегодня получает эту награду артистка, великая артистка, которая своим уникальным талантом воплощает эти тесные культурные связи между нашими культурами. Merci beaucoup, madame, pour votre talent et merci d'être venue à Moscou. Ես շատ ուրախ եմ եւ երջանիկ, որ այս մրցանակը ես եմ հանձնում, եւ ուզում եմ մեր սիրելի հանդիսատեսին ասել, որ
դեկտեմբերի 14-ին այս դահլիճում մենք Տիկին Ռոզե Արմենին նորից հրավիրում ենք եւ այստեղ տեղի կունենա մեծ համերգ, որին կմասնակցի Ռոզե Արմենը։ Ես շնորհավորում եմ ձեզ։ Ձեր մասին աշխարհահռչակ, Ռոզե Արմենի մասին կարելի է շատ երկար խոսալ եւ ամենայն լավ խոսքերն ասել, բավարար չի լինի։ Շնորհավորում եմ նորից։ Одна из самых известных песен Рози Армен «Хингала» прозвучит в исполнении Лилит Маравян и хора Духовно-просветительского центра «Хайортац Тун». Такое чудесное подрастающее поколение армянской диаспоры в Москве. Ваши аплодисменты, дамы и господа. Богиба Сару Тахрец, Ерехалер Цалик Нерберецин, Пописи Тахруцинанцный, Богиби Мот. Может, помочь нужно девушке? Я думаю, что эта будущая легенда стоит на сцене. И уже с малых лет вот такая армия поклонников у девушки. Может, я помогу, да? Вы поможете, наверное. Ես երթվում եմ ամենայն ազնվությամբ, որ ես ձեզ կվերադարձնեմ այս ծաղիկները շատ սիրելի օրիորդ. Нелегко быть звездой вот с ранних лет
Будьте окружены таким вниманием, поклонниками и поклонницами.